հասնենք մեր երկրորդ ադամանդին, որ ակնկալում է այսօր իհարկե արժանանալ Սուպեր ադամանդի կոչման եւ այսպես Անի Իսպիրյան, Անին 15 տարեկան է, ներկայացել է Զոլաքարից։ Տեսնում ենք ողջունի խոսքերը, միգուցե բարեմաղթանքները մեր բոլոր համագյուղացիներին եւ բոլոր իր ճանաչողներին։ Իսկ մեր ադամանդներին ինչ կմաղթես իհարկե քեզ նույնպես։ Երևի հաջողություն։ Բոլորին հաջողություն։ Ահա, ինչ ես ներկայացնել։ Այսօր կներկայացնեմ Նանայի թաղծոտ մեղեդի երգը։ Ահա, թաղծել իհարկե պետք չէ, իսկ մեղեդին հաճույքով կտեսնենք։ Հաջողություն քեզ։ Thank you.
Շնորհակալ ենք Անի, դե ժուրի ձեզ տեսնենք. 5, 4, 4, 5. Տեսնում եմ դու ստանում ես 16 միավոր, ինչև եք ես հաջողություն ենք մաղթում երկրորդ անգամ ներկայանալու ժամանակ։